անուն հոր եւ որդվո եւ հոգուին Սրբո, ամեն։ Գաղաչեմ դեր իմաստությանդ լույսը ձագե, եւ վերանորոգող հզոր հոգիդ շնորհքները տապե իմ խավարած հոգիս մեջ, եւ իմ մտքիս մեջ տրոշ մի աստվածային երգյուղդ եւ չերմերանտությունը, որպեսի արժանի երբով գարտամ աստվածաշունչ Քումադյանդ, բարեբաշտ հավատքով ու հարգանքով եւ հոժար սրդով ու սիրով ականջ դնեմ անոր մեջ բարունակված բոլոր խոսքերուն։ Դուն ինձ նաեւ շնորհքը աներգմիտ հավատքով հավատալու եւ ընդունելու անոր մեջ փոխանտակված ճշմարտությունը, որպեսի անխաղթ հույսով ապավինիմ խոստացված բարիկներուն, շնորհքներուն եւ հավիտենական կյանքին Սուրբ Հոգիդ շնորհքովը, որուն փառք հավիտյանս, ամեն։ Բարի լույս, բարի արաբոտ, սիրելի քույրերը եւ եղբայրներ, սիրելի հայորդիներ, կողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանյայից Արաքելական Եկեղեցիած եղբայրակության հոգեոր ամբիոնին անուններովը։ Եվ գմեծարենգի Սուրբ անունը այս արաոդյան արևաշո արշալույսին հետ կպանանք մեր աչկերը, կպարսացենք թեպի երգին կսենք փառք Աստծո, քո հացով ենք ամեն բանի համար, որ ունինք, շնորհակալ ենք Քիշերվան ապահով և խաղաղ քունին համար, և նոր բացվող օրվան հետ կխնդրենք քու պարութենետ գաթիլմը, քու սերետ գաթիլմը, քու խոնարութենետ գաթիլմը մեր էյության մեջ, որպեսզի գարնանք չարը թիմակրավել և փորձությունները թիմակայել հավատքով, հույսով և լավատեսությամբ։ Այսօր պիտի ընթերցեմ հետևյալ խորակրով հատվածը. «Միայն մեր անցերուն մասին չմտածենք, որովհետև ես անգե գվախնամ, որ չլա թե կա ու զարնեզիս ու մայրը դղաներովը»։ Ձննդոց 32:11։ Հակոբ շատ անգեղծ եղավ իր աղոթքին մեջ, երբ ասավ. «Ես անգե, ես ավեն գվախնամ»։ Հակոբի այս վերաբերումը կենք սորվինք, թե աղոթով մարդը պետք է անգեղծը լա աղոթքի բահուն Աստծո հետ։ Եվ պետք է ասե անոր, թե ինչ են այն բաները, որոնց մեկ վախնա, և ինչ են այն բաները, որ զինքը մտահոգեն։ Աղոթքի բահը մեր դգարությունները Աստծո առջև սփրելու բան է, սիրելներ։ Չլա թե կա ու զարնեզիս ու մայրը դղաներովը։ Հակոբ միայն իր անձին համար մտահոգ չէր, այլ նաև իր գիներուն ու զավակներուն համար։ Անթախանցակին աղոթեց անոնց համար։ Հակոբին այս վերաբերումուն կենք սորվինք երկու բան. առաջին, միայն մեր անձերուն մասին պետք չէ մտածել, անսնասիրաբար պետք չէ ապրել ու կորձել։ Պողոս Առաքյալ գսե, թե մեզ մեր յուրաքանչյուրը իր շուրջ եղողներով պետք է հետաքրքրվի, անոնց փարիքը խորելով, Հրոմայեցի 15:2։ Իսկ երկրորդ, մեր ունեցած սերը մեր հարազատներուն հանդեպ պատճառ պետք է ելա, որ ավելի չերմերանտորեն աղոթենք անոնց համար։ Ուրեմն ինք իր համար ապրող մարդը գնմանի անմտուր ձարիմը, որ ոչ մեկ օգուտ ունի մարդոց։ Սիրելի ցեզի գմախտենք բարի անփորձանք խաղա հաջո օրը, լավ դրամատուրգիամբ, հույսով և հավատքով լեցուն։ Եվ նա ինք առջև նոր երազանքներով, նոր ծրագիրներով, և աղոթենք, որ մենք անցնասեր կյանք չաբրինք այս երկրի վրա, մեր անցին մասին մտածող միայն, մեր անցին փառքը եսը շոյող խոսքեր լսելով միայն,
զափարու ցներով միայն, այլ ապրինք մերանց ուրանալով, ինչպես Քրիստոս ուրացավ մեր նմաններուն, սեր, խնդություն և բարիք ցանգալով միայն։ Բարի օր սիրելի ձեր բոլորին, ավոթենք Քուեյթ բնակող Հասմիկ քրոջ համար, որովհետև ունի թուղթի դժվարություններ, որովհետև օրենքին համաձայն պետք է այդ տեղեկատվության համար օրինավոր թուղթեր ունենան, բայց իրենք չունին, և անոր համար վտանգված է Քուեյթ գեցությունը, և եթե այդ թուղթերը չնորոգվին, կարող է վերադառնալ հարեպ Քուեյթին։ Անշուշտ առողջական վիճակներ կդիմակրավե Հասմիկ քույրիկը։ Ավոթենք, որ Աստված բոլորին քո ստրները բանա, առողջություն բարգևե բոլորին, երիտասարդներուն իմաստություն դա այս վերամոդի սեմին, որ իմաստությամբ գետրոնացած ձևով իրենց աբակայի ուսման համար աշխատին, որպեսի արժանապատիվ կյանքի մը դերը լան իրենց կյանքի օրերուն մեջ։ Բարի խաղալ անփորձանքով ձեր բոլորին սերներ։